Երևանում անցկացվում են Սանկտ Պետերբուրգի օրեր, նախատեսված են մշակութային միջոցառումներ, կրթական, տնտեսական ու հումանիտար ոլորտներում համագործակցության համաձայնագրերի ստորագրում։ Սանկտ Պետերբուրգի պատվիրակության ներկայացուցիչները այսօր այցելել են Գյումրի։ Քաղաքապետի հետ հանդիպման ժամանակ Պետերբուրգի կառավարության արտաքին կապերի հանձնաժողովի փոխնախագահը ներկայացրել է Հայաստանի և Ռուսաստանի երկրորդ քաղաքների հնարավոր համագործակցության հնարավորությունները։ Ռուսական կողմը Գյումրիում առաջարկում է առաջին հերթին կրթական համագործակցություն։ Տեղի բուհերի ղեկավարների հետ քննարկելու են ուսանողների փոխանակման ծրագրի հնարավորությունները և ամենակարևորը տնտեսական կապերի հաստատման համար ևս ռեալ հնարավորություններ կան։ Համագործակցության հնարավոր ոլորտները ևս քննարկել ենք, առաջին հերթին դա սոցիալական, տնտեսական, կրթական ոլորտներն են։ Մենք առաջարկել ենք մեր հնարավորությունը ռուսաստանի և գրականության ուսուցիչների վերապատրաստման հարցում։ Նաև տնտեսական համագործակցության իրատեսականություն կա, սպառողական շուկաների ընդլայնում, կոոպերատիվ կապերի հաստատում։ Այս հարցում շահագրգիր են և Գյումրի և Սանկտ Պետերբուրգի տեղական իշխանությունները։